Խնդրում եք, խնդրեմ։ Սահմանափակենք, հա, արտահայտվեք եւ սահմանափակենք, որտեղ ամբողջ օրը կարող եք դրա բան։ Հարգարժան դատարան, այս միջնորդությանը ես չէի կարող չանդրադառնալ, քանի որ վստահ եմ, որ այս միջնորդության շահառու եմ ես եւ այդ միջնորդությունը ինձ էր վերաբերվում մասամբ։ Նայեք, խնդիրը որն է, առաջի օրից ասել ենք, մենք արժանապատիվ նամուս թասիբ ունեցող մարդիկ ենք, ես այստեղ ոչ թե եկել ենք մեր մեղադրողների հետ կռիվ անենք, հարգարժան դատարան, ձեր հետ կռիվ անենք, քավլիցի այդպիսի մտադրություն չունենք եւ պատշաճ վարքագիծ ենք դրսևորել։ Այն ինչ որ այս դահլիճում տեղի ունեցել, եղել է մեր արժանապատվությունը պահելու, մեր թասիբը պահելու համար։ Նայեք, իմ գործընկերը Ազգային ժողովում հարց է տալիս քննչական կոմիտեի նախագահին, այս մեր գործի հետ կապված, քննչական կոմիտեի նախագահն իրան թույլ է տալիս, ասում եմ, ես ունեմ անձամբ Բագրատ Սրբազանի ձեռքով գրված ահաբեկչական սխեմա։ Հիմա ես ասում եմ, ինքը սուտ է ասել։ Հիմա որ սուտ է ասել, չասենք սուտ է ասել։ Հիմա դուրս կգանք, ասեն, անջատեք միկրոֆոնը գործ։ Իհարկե գործի հետ կապ չունի, քննչական կոմիտեի սուտ խոսալը գործի հետ կապ չունի, բայց մարդը սուտ է խոսած։ Հիմա եթե ուզում եք, հարգարժան մեղադրողներ, ստեղ այդպիսի բաներ չլինի, մի հատ այս միջնորդություն արեք, գրեք քննչականի կոմիտեին, ասեք, անբաղ զամբաղ մի խոսացեք ՀՄԵԿ-ում, մի խոսացեք Ազգային ժողովում, անկեղծ եմ ասում, մենք խնդիր չունենք, մեր խնդիրն է մեզ պաշտպանելն է։ Հիմա դուք մեզ ասում եք ահաբեկիչ, պատկերացնում եք, իմ աղջիկները գնում են դպրոց եւ այնտեղ մեկը կարասի, այս են ահաբեկիչի աղջիկ, դուք պատկերացնում եք, սրանից վատ մեղադրանք կա կամ վիրավորանք կա, հիմա դրանից հետո ասում եք, հələ մի հատ вообще չխոսաք էլ։ Ուրեմն մենք խոսալու ենք ու պահելու ենք մեր արժանապատվությունը։ Մենք չունենք անձնական ձեր հետ խնդիր, ձեր ընտանիքների հետ խնդիր։ Մենք պահում ենք մեր արժանապատվությունը, ինչպես պահել ենք ամբողջ մեր կյանքում։ Հիմա մի փորձեք, մի հատ էլ միջնորդություն անեք, բայց ես շատ ուրախ եմ հարգելի գործընկերների հետ միջնորդության համար, ուրեմն մեր պայքարը տեղին է, որ մի հատ էլ միջնորդություն են արել։ Շնորհակալություն։ Հարգարժան դատարան։ Հարգելի մեղադրել, մեկ վայրկյան,